Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկա է եղել դատախազության աշխատողի օրվան նվիրված միջազգային երկօրյա բարձրաստիճան համաժողովին։ Իր ելույթում երկրի ղեկավարը նշել է, որ քաղաքացուն երջանկության համար անհրաժեշտ գործառույթների խաղաղության և կամ անվտանգության, արդարության, ազատության և բարեկեցության ձգտումների իրականացման գործում շատ էական դեր ունի իրավապահ համակարգը։ Այդ համատեքստում Նիկոլ Փաշինյանը արձանագրել է կոռուպցիան մի քանի ուղղություններով ստեղծում է խնդիրներ ցանկացած իրականության մեջ։ Մեր կառավարության քաղաքականությունն է ցուցաբերել զրո հանդուրժողականություն կոռուպցիայի և կոռուպցիոն դրսևորումների նկատմամբ և մենք շարունակում ենք հետևողական լինել այդ ճանապարհին և այս համատեքստում պիտի ընդգծեմ նաև, որ շատ կարևոր է, որ մենք ոչ միայն կոռուպցիայի հետևանքները հայտնաբերենք և վերացնենք, այլև իսկապես կարողանանք նույնականացնել այն պատճառները, որոնք օբյեկտիվորեն գոյություն ունեն։ Ընդ որում ինձ համար ակնհայտ է, որ այդ պատճառների մի մասը հանրահայտ են բոլորին, որովհետև ինչքան էլ մենք խուսափենք այդ հարցից, պիտի մի X պահի առերեսվենք մի պարզ հարցի, ինչպես պիտի կոռուպցիայից խուսափի 200,000 դրամ աշխատավարձ ստացող այն պաշտոնյան, որը կառավարում է 5, 10 կամ չգիտեմ 1, 2, 3, 4, 5 միլիարդ դրամի շրջանառություն և աշխատանք։ Եվ ես ասում եմ այն տրամաբանությամբ, որ կոռուպցիան, ինչքան ես եմ հասկանում, հիմնականում իշխանության և լծակներ ունեցող մարդկանց գայթակղող երևույթ է, որովհետև մյուսները ոնց որ թե ցանկանալու դեպքում էլ տենց մեծ կոռուպցիոն իրավիճակների մեջ չեն կարող հայտնվել, չնայած միջնորդավորված գուցե նրանք նույնպես կարող են հայտնվել։ Սա մի խնդիր է, որին մենք պետք է պատասխանենք, իհարկե այս պատասխանը դատական համակարգի չի ակնկալվում, դա ավելի շատ քաղաքական պատասխան է և ըստ էության կառավարությունը, քաղաքական իշխանությունը պետք է գտնի այս հարցի պատասխանը, չնայած մյուս կողմից մենք ունենք նաև հակակոռուպցիոն քաղաքականության խորհուրդ, որտեղ իշխանության բոլոր թևերի ներկայացուցիչները ներգրավված են և մենք պարբերաբար այդ հարցին անդրադառնում ենք, նաև ուրիշ հարցերի ենք անդրադառնում, բայց նաև պիտի արձանագրեմ, որ միշտ չի և ակնհայտ է, որ այսօր այս պրոբլեմը կա, որ միշտ չի, որ քաղաքական կամքը բավարարում է այդ խնդիրները հասցեագրելու համար, որովհետև պաշտոնյաների աշխատավարձի մասին խոսելը միշտ էլ շատ ռիսկային պրոցես է մի իրավիճակում, երբ հանրային բարեկեցության մակարդակը շատ բարձր չէ, չնայած իմ համոզմունքն այն է, որ հենց առաջին հերթին պաշտոնյաներին գայթակղություններից հնարավորինս զերծ պահելու համակարգերն են, որոնք իրենց հերթին պետք է ավելի էֆեկտիվ դարձնեն հանրային բարեկեցությունը ապահովելու կառավարության ջանքերը և քաղաքականությունները։ Պիտի ընդգծեմ, որ մի դեպքում մենք կառավարությունը, քաղաքական մեծամասնությունը կարողացել է շատ թե քիչ այս խնդրին անդրադառնալ, մասնավորապես մենք դատական համակարգում աշխատավարձերի շատ էական համենայն դեպս հայաստանյան չափանիշներով բարձրացումներ ենք իրականացրել և մեր ընկալումը ի սկզբանե եղել է այն և ես նաև հիշում եմ, որ կառավարության այն նիստերում, որտեղ քննարկվել է հարցը, սրա մասին խոսել եմ, ես ասել եմ, որ մենք Հայաստանում դատախազների, քննիչների, դատավորների աշխատավարձերը հենց դատավորների սիրուն չենք բարձրացնում կամ դատախազների, այլ հանուն նրանց, իհարկե նաև նրանց համար աշխատանքային պատշաճ պայմաններ բավարարելու համար, առաջին հերթին քաղաքացիների համար, որպեսզի նրանց արդարությունը և արդարադատությունը առավել հասանելի լինի և ես ուզում եմ հավատալ, որ Հայաստանի Հանրապետությունում արդարությունը և արդարադատությունը ավելի հասանելի է դառնում, չնայած պիտի արձանագրենք նաև, որ դա պարզ գործընթաց չէ, այն բարեփոխումները, որ իրականացվում են, ի սկզբանե, երբ բարեփոխումների մեծ պրոցես է սկսում, բոլորիս ակնկալիքն է, որ ահա այս բարեփոխումների հիմա կանենք և հարցերը կլուծենք, այդ հետո ես հասկանում, որ բարեփոխումը երբեք չի ավարտվում, որովհետև երբ որ մի հարցը լուծված է, առաջ են գալիս 2 նոր հարց, երբ որ 2 նոր հարցը լուծված է, առաջ է գալիս 4-ը, երբ 4-ն է լուծված, առաջ է գալիս 8-ը և հետևաբար
հարցերը, որոնց հետ պետք է առերեսվենք, իրենք աճում են երկրաչափական պրոգրեսիայով երբեմն, բայց սա ոչ թե պրոբլեմ է, այլ սա իրականություն, սա նշանակում է, որ գուցե հարցերը կուտակված են։ Վարչապետ Փաշինյանը ներկա է եղել նաև պետական պահպանության ծառայության կազմավորման օրվան նվիրված հանդիսավոր նիստին։ Վարչապետը շնորհավորել ու շնորհակալություն է հայտնել ծառայության աշխատակիցներին կատարած աշխատանքի համար։ Փաշինյանը խոսել է պրոֆեսիոնալ շարունակական զարգացման խթանների կարևորության, կամավոր ատեստավորման մասին, ինչպես նաև ծառայողի կողմից պարտականությունների կատարման համար պատշաճ միջավայրի եւ պայմանների ստեղծման, ծառայության տեխնիկական ու նյութական հագեցվածության մեխանիզմների ձևավորման մասին։ Ծառայողական պարտականությունները կատարելիս ցուցաբերած նվիրումի համար պետական պահպանության ծառայության մի խումբ աշխատակիցներ վարչապետի կողմից պարգևատրվել են վարչապետի հուշամեդալով եւ շնորհակալագրով։ Հանրապետության նախագահը աշխատանքային այցով հունիսի 29-ից հուլիսի 2-ը կգտնվի Իսպանիայի թագավորությունում։ Վահագն Խաչատուրյանը Սևիլիայում մասնակցել է ՄԱԿ-ի զարգացմանն ուղղված ֆինանսավորման համաշխարհային համաժողովին, հանդես եկել ելույթով եւ հանդիպումներ ունեցել օտարերկրյա գործընկերների հետ։ Մանրամասները ռեպորտաժում։ Իսպանիայի թագավորություն կատարած աշխատանքային այցի շրջանակում Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը նախ մասնակցել է ՄԱԿ-ի զարգացմանն ուղղված ֆինանսավորման համաշխարհային համաժողովի պաշտոնական բացման արարողությանը։ ՄԱԿ-ի զարգացմանն ուղղված ֆինանսավորման համաշխարհային համաժողովում ունեցած իր ելույթում Վահագն Խաչատուրյանն ասել է, որ մարտահրավերներով լի այս ժամանակաշրջանում առավել քան երբևէ անհրաժեշտ է համախմբել բոլորի ջանքերը, դրսևորել համերաշխություն եւ ամուր քաղաքական կամք կայուն զարգացման 2030 օրակարգի իրագործման ուղղությամբ։ Գլոբալ զարգացման օրակարգում ի հայտ եկած մտահոգիչ միտումները հատկապես ուժեղ հարված են հասցնում հատուկ կարգավիճակ ունեցող երկրներին, ամենաքիչ զարգացած երկրներին, դեպի ծով ելք չունեցող զարգացող երկրներին եւ զարգացող փոքր կղզի պետություններին, որոնց համակարգային խոցելույությունները խոչընդոտում են կայուն զարգացման նպատակների իրագործմանը։ Նա Հայաստանի օրինակն է բերել, որը դասվում է միջին եկամուտ ունեցող երկրների շարքին եւ միևնույն ժամանակ այն դեպի ծով ելք չունեցող զարգացող երկիր է, որն առերեսվում է բազմաշերտ մարտահրավերների։ Արցախից հարկադրաբար տեղահանված 115,000 փախստականների հոսք, կլիմայի փոփոխության հետևանքով կրկնվող աղետներ, համաշխարհային շուկաներին եւ արժեքային շղթաներին միանալու դժվարություններ։ Սակայն Հայաստանը ըստ Խաչատուրյանի արկադրված է սահմանափակ ռեսուրսներն ուղղել իր ավելի քան 13 միլիարդ դոլար կազմող պետական պարտքի սպասարկմանը, ի հաշիվ հումանիտար կլիմայի փոփոխությունների մեղմացման եւ կայուն զարգացման կարիքների ֆինանսավորման։ Այս համատեքստում մենք համոզված ենք, որ անհրաժեշտ են նպատակային եւ գործուն քայլեր հաղթահարելու գոյություն ունեցող անհավասարությունները եւ միջազգային ֆինանսական համակարգի բացերը։ Որպես կենսաբանական բազմազանության մասին կոնվենցիայի կողմերի 17-րդ համաժողովի հաջորդ տարվա նախագահող Հայաստանը պատրաստ է սերտորեն համագործակցել բոլոր գործընկերների հետ կենսաբազմազանության ֆինանսավորման բացերը լրացնելու համար։ Հանրապետության նախագահը հույս է հայտնել, որ Սևիլիայի համաձայնագիրն իր հեռանկարային հանձնառություններով նոր թափ կհաղորդի միջազգային հանրության ջանքերին, բարեփոխելու միջազգային ֆինանսական համակարգը, բարձրացնելու դրա դիմակայունությունն ու արդյունավետությունը։ Այնուհետ Վահագն Խաչատուրյանը հանդիպել է Անգոլայի նախագահ Ժոաո Լորենսոյի հետ։ Նախագահներն անդրադարձել են տեղեկատվական եւ բարձր տեխնոլոգիաների, հանքարդյունաբերության, ադամանդագործության եւ հարակից ոլորտներում առկա փոխգործակցության ներուժի բացահայտման եւ իրագործման հարցերին։ Անգոլայի նախագահը պատրաստակամություն է հայտնել մասնավորապես ադամանդագործության ոլորտում փոխգործակցության խթանմանը, նկատի ունենալով նաեւ այն, որ Հայաստանն այս բնագավառում ունի ձևավորված ավանդույթներ, որոնք զարգացման մեծ ներուժ ունեն։ Հատուկ ընդգծվել է նաեւ Անգոլայում Թումո կենտրոն հիմնելու նախաձեռնության կարևորությունը, դիտարկելով այն որպես արդյունավետ քայլ ոլորտային համագործակցության խորացման ուղղությամբ։ ՄԱԿ-ի զարգացման ֆինանսավորման 4-րդ միջազգային համաժողովի շրջանակում Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը զրույց է ունեցել նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Նախագահներն անդրադարձել են տարածաշրջանային ընդհանուր իրավիճակին եւ զարգացումներին, խոսել երկկողմ համագործակցության օրակարգային հարցերի շուրջ։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանը ընդունել է Հարավային Կովկասի եւ Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Մագդալենա Գրոնոյին։ Հանդիպմանը փոխվարչապետը ներկայացրել է Հայաստան-Եվրամիություն համագործակցության հիմնական օրակարգային ուղղությունները, ընդգծելով հարաբերությունների ակտիվացումը։ Զրուցակիցները նաեւ մտքեր են փոխանակել տարածաշրջանային զարգացումների շուրջ։ Կառավարության առաջարկով այսօր ազգային ժողովը արտահերթ նիստ է գումարել, որի օրակարգում 22 հարց էր։ Դրանց մի մասը հրատապ քննարկման ենթակա էր, որոնցից մեկն էլ հանրային ծառայությունները կարգավորող մարմնի մասին օրենքում փոփոխությունների նախագիծն էր։
Առաջարկվող օրինագծերի հրատապ քննարկման հանրահաշտությունը ներկայացրեց տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների փոխնախարարը։ Ըստ Արմեն Սիմոնյանի, հանրային ծառայությունները կարգավորող մարմնի մասին օրենքում փոփոխությունների նախագծի հրատապ ընդունումը պայմանավորված է էներգետիկ ոլորտի իրավական բացերը կարգավորելու անհրաժեշտությամբ։ Հատկապես այնպիսի իրավիճակներին արձագանքելու մասով, երբ հետևանքները կարող են վտանգել էներգետիկայի բնագավառի բաղկացուցիչ համակարգի անվտանգությունը կամ հուսալիությունը, հանգեցնեն բազմաթիվ սպառողների իրավունքների կամ օրինական շահերի խախտման կամ լիցենզիայի պայմանների կոպիտ խախտման։ Խոսքը էցի պետականացման վերաբերյալ վերջին օրերի նախմուկ հանած գործընթացի մասին է։ Ընդդիմադիր падգամավորները շատ բուռն արձագանքեցին օրինագիծը 24 ժամյա ռեժիմում ընդունելու նախաձեռնությանը։ Աննա Գրիգորյանի ձևակերպմամբ սա հեծի խլման գործընթաց է, որը շատ մեծ բացասական ազդեցություն է ունենալու ներդրումային ընդհանուր մթնոլորտի վրա։ Ինչու հրատապ։ Իմ պատասխանը օրինակ այն է, որ եղել է Սամվել Կարապետյանի հայտնի հայտարարությունը եկեղեցու պաշտպանության մասով, եւ դա հրատապություն է առաջացրել կառավարությունում։ Բոլորը տեղյակ եք, որ մենք այս ոլորտում ունենք բազմաթիվ խնդիրներ, այդ թվում կապված էլեկտրաէներգիայի մատակարարման հետ կապված եւ դրանց մասին նույնիսկ խոսելու կամ ինչ-որ բան ապացուցելու կարիք էլ չկա։ Սա է հիմնականը եւ ռազմավարական ոլորտը հաշվի առնելով մենք կարծում ենք, որ նման հարցերին պետք է հրատապ լուծումներ տալ։ Թռնեք օդ, իջնեք ներքև, սա հեծը խլելու մասին նախագիծ է, ինչքան էլ գեղեցիկ ձևակերպումներ փորձեք փաթեթավորել։ Եթե հրատապության ձեր հիմնավորումն այն է, որ դուք տեսնում եք խնդիրներ հեծում, հենց այսօր դա տեսակ։ Խնդիրները վաղուց կան, բայց մի օր եւ կարծում ենք սա այդ օրերից մեկն է, այդ խնդիրներին պետք է արագ լուծում տալ։ Աննա Գրիգորյանի հեծը խլելու վերաբերյալ արտահայտությանը կարծիքների փոխանակության ժամանակ արձագանքեցին նաև Արման Եղոյանն ու Վահագն Ալեքսանյանը։ Եթե դուք հիմա ձեզ դիտքավորում եք որպես հեծի շահերի, հեծի ներկա սեփականատերերի շահերի պաշտպան, ապա ձեր ընկալման բնական է, որ դա պետք է ընկալվի որպես խլել։ Իմ քայլը դաշինքի 96-րդ համարը եղած եւ հետո 2021 թվականի գարնանային տրանսֆերային պատուհանի ընթացքում Քոչարյանի դաշինքի 3-րդ համար տեղափոխված Աննա Գրիգորյանն ասում է հեծը խլելու նախագիծ է։ Տիկին Գրիգորյան, իմ ընկալմամբ ձեր նոր թիմի առաջնորդը կամ թիմի նոր առաջնորդը, չգիտեմ, ոնց ուզում եք մեկնաբանեք կամ ընկալեք դա, կարա ձեզ հատորներով պատմի, թե կոնկրետ Հայաստանի Հանրապետությունից ինչն է խլել ու ումա տվել։ Խլվելա հայրուս գազարտը ժամանակին, խլվելա վերջի 20%-ը ժամանակին, երկաթուղիները, հեծը ժամանակին 2002-ին մասնավորեցվելուց։ Այդ ժամանակ Հայաստան ձեզանից, մեզանից խլել են հեծը եւ տվել են մասնավորին 2002-ին։ Մթնոլորտը ավելի թեժացավ խմբակցությունների անունից ելույթների ժամանակ։ Աղվան Վարդանյանն ու Հայկ Կոնջորյանը հեծի թեմային անդրադարձան վերջին օրերի իրադարձությունների համատեքստում։ Սուրբ Էջմիածին մայրաթոր զենքով, դիմակով, բերետով ներխուժումը սրբապատծությունը։ Նա դուք դա էլ արեցիք։ Անհավատ եք զուրկ հայկականությունից։ Մոնղոլները չմտան Էջմիածին։ Թուրքերը չկարողացան։ Հայաստանի Հանրապետությունը զավթած չարիքը մտավ հայության ինքնության տաճար։ Սա չեք մարսելու։ Արքեպիսկոպոս Բագրատ եւ Միքայել Սրբազանները ԱԱՑ-ն նկուղում են։ Սա մենք վախկոտ արարք է։ Նրանցից յուրաքանչյուրի ծառայության, բարի գործերի չնչինագույն մասն էլ չի արել ԿՊ-ն հավաքաբար եւ իր ոժդը։ Սա չեք մարսելու։ Շատերը այս օրերին համեմատականն են անցկացնում հոկտեմբերի 27-ի եւ այս ահաբեկչության փորձի հետ։ Բայց ես ուզում եմ ասել, որ հաջողության պարագայում Աստված մի արածց է։ Սա մի քանի անգամ բազմապատիկ ավելի ահասարսուր ահաբեկչություններ լինելու, քան թե հոկտեմբերի 27-ինը։ Ինչու՞։ Որովհետև հոկտեմբերի 27-ի ահաբեկչության թիրախները նստած էին այս դահլիճում։ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը։ Այս ահաբեկչության թիրախները այս դահլիճից դուրս գտնվող Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացին կարող է լինել։
յուրաքանչյուր քաղաքացի կարող էր դառնալ Բագրատ Գալստանյանի կողմից կազմակերպվող եւ ընդդիմության կողմից խրախուսվող ահաբեկչության թիրախը։ Այդ մարդն ասում է, այս ազգը խորը անասուն ազգ է։ Հիմա հարց հարգելի ինդիմադիրներ, դուք ձեզ դասում եք այդ խորը անասուն ազգի մեջ։ Այս ելույթներից հետո ազգային ժողովն անցավ քվեարկության։ Ձայների մեծամասնությամբ որոշվեց հանրային ծառայությունները կարգավորող մարմնի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը քննարկել հատուկ ընթացակարգով։ Արտակ Հովհաննիսյան, Հորիզոն։ Բաքվում ռուսաստանյան Սպուտնիկ պետական գործակալության ներկայացուցիչների ձերբակալությունից հետո դիվանագիտական լուրջ լարվածություն է առաջացել Ադրբեջանի եւ Ռուսաստանի հարաբերություններում։ Այսօր Մոսկվայում Ադրբեջանի դեսպան Ռահման Մուստաֆայևը կանչվել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարություն, ուր նրան պաշտոնական բողոք էր ներկայացվել։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, սա իրականում դիվանագիտական սկանդալ է, թե խաղ է ուղղակի։ Ես հիշեցնեմ, որ ամեն ինչ սկսվեց այս անգամ հունիսի 27-ին, երբ ռուս ուժայինները կազմակերպված գործողություն էին իրականացրել Եկատերինբուրգ քաղաքում ադրբեջանական բանդայի դեմ եւ հավանաբար դիմադրություն ցուցաբերելու արդյունքում այդ երկու բանդայի ներկայացուցիչներ սպանվել էին կամ մահացել էին։ Խոսքը Զիադին եւ Հուսեյն Սաֆարովների մասին է, եղբայրներ են եւ ըստ որոշ տեղեկությունների նրանք Ռամիլ Սաֆարովի հերու ազգականներն էին։ Ուրեմն ըստ պաշտոնական տեղեկությունների գործել է Եկատերինբուրգում մեծ ադրբեջանական բանդա, որի ներկայացուցիչները առնչություն են ունեցել 2001, 2010 եւ 2011 թվականներին այդ քաղաքում տեղի ունեցած սպանությունների հետ եւ նաեւ ըստ տարբեր այլ տեղեկությունների առնչություն են ունեցել թմրամոլության հետ, թմրանյութերի վաճառքի հետ, ապօրենի ընդհատակյա կազինոների հետ, մարմնավաճառության հետ եւ այլ բավական ծանր հանցագործությունների հետ։ Բայց ամենայն հավանականությամբ այս գործը ունի նաեւ որոշակի քաղաքական ենթատեքստ, քանի որ ըստ մամուլի հրապարակումների այդ բանդային անուղղակի հովանավորություններ ցուցաբերում Եկատերինբուրգում ադրբեջանական համայնքի ղեկավար Շահին Շիխլինսկին, ով նաև քաղաքական ամբիցիաներ ունեցող գործիչ էր եւ ակտիվ համագործակցում էր Ադրբեջանի նախագահի աշխատակազմի հետ, սերտ կապեր ուներ եւ նաեւ Ադրբեջանի հատուկ ծառայությունների հետ սերտ կապեր ուներ։ Օրինակ հայտնի բլոգեր Ալեքսանդր Լապշինը պնդում է, որ 2020 թվականին հենց Շահին Շիխլինսկին էր կազմակերպում նրա դեմ մահափորձը Եկատերինբուրգում Ադրբեջանի հատուկ ծառայության ղեկավար Ալի Նաղիևի պատվերով։ Եվ այս ամենը Եկատերինբուրգում առանձին դեպք չէ, վերջին օրերի տեղեկությունների համաձայն նաև Ռուսաստանի տարբեր մարզ կենտրոններում, խոշոր քաղաքներում իրավապահները բավական լուրջ գործողություններ են սկսել ադրբեջանական համայնքի կարկառուն դեմքերի դեմ, հանցավոր ադրբեջանական խմբավորումների դեմ, մի քանի տասնյակ այդպիսի գործեր են հարուցվել եւ նաեւ խոշոր ադրբեջանական բիզնեսները հարվածի տակ են հայտնվել։ Բաքվի մամուլը գրում է, որ սա Կրեմլի կողմից ուղղորդվող համակարգային հարված է ադրբեջանական ազդեցությունը Ռուսաստանում նվազեցնելու նպատակով։ Արտյոմ, արդյոք Բաքվի արձագանքը սպասելի էր։ Նախ ասեմ, որ այդ երկու ենթադրյալ հանցագործների դիակները Ադրբեջան արդեն տեղափոխել են եւ այնտեղ ընդունել են իբրև հերոսների իրենց հատուկ պատվով։ Ադրբեջանի դատախազությունը քրեական գործ է հարուցել ըստ էության ռուս իրավապահների դեմ, գործը հարուցված է գիտակցաբար դիտավորյալ սպանության հոդվածով եւ խոշտանգումների հոդվածով, ըստ էության ռուս իրավապահների մեղադրում են խոշտանգման եւ սպանության, դիտավորյալ սպանության մեջ։ Դատաբժշկական էքսպերտիզան պնդում է, որ նրանք ոչ թե սպանվել են հրազենով, ինչ որ դիմադրություն ցուցաբերելիս, այլ խոշտանգումների արդյունքում են սպանվել բութ առարկայով հասցված հարվածների արդյունքում։ Բաքվի արձագանքը իսկապես չափազանց կոշտ էր, չեղարկվել են բոլոր տեսակի մշակութային, քաղաքական, հասարակական միջոցառումները
ադրբեջանա-ռուսական, չեղարկվել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Ավերչուկի այցը Ադրբեջան, Բաքվի պաշտոնական լրատվամիջոցները զանգվածային հակառուսական արշավ են սկսել, այդ հրապարակումներում անգամ ուղիղ մեղադրանքներ են հնչում Վլադիմիր Պուտինի դեմ եւ սև PR-ը ուղղված է անձամբ Կրեմլի ղեկավարի դեմ, նրան անգամ մեղադրում են Հայաստանի կողմից ադրբեջանական հողերի օկուպացիան հովանավորելու մեջ, դե իսկ Սպուտնիկ Ադրբեջան գործակալությունում ձերբակալությունները շարունակվում են, գլխավոր խմբագրի եւ տնօրենի ձերբակալումից հետո այսօր եւս 7 լրագրողներ են ձերբակալվել եւ եւս մեկ այլ ռուսաստանյան գործակալության աշխատակից է ձերբակալվել եւ ավելի թարմ տեղեկություն զանգվածային ձերբակալումներ են սկսվել ռուս համայնքի ներկայացուցիչների շրջանում։ Ադրբեջանի իրավապահները հայտարարում են, թե իբր երկու ռուսական ազգային բանդա է ուրեմն հայտնաբերվել, տեսանյութը անգամ տարածվում է, թե ինչպես են ստորացնում եւ վիրավորում այդ Ռուսաստանի քաղաքացիներին, որոնց մեղադրում են Ադրբեջանում հանցավոր գործողություններ իրականացնելու մեջ։ Բանը անգամ դրան է հասնում, որ ուղիղ կոչեր են հնչում Ռուսաստանում ապրող ադրբեջանցիներին ինքնակազմակերպվել եւ ամբոստություն սկսել Ռուսաստանում։ Այ օրինակ ադրբեջանա-թուրքական բարեկամության միության ղեկավար Այգուն Աթարը հայտարարել է, որ Ռուսաստանում ապրող 3 միլիոն ադրբեջանցիներ պետք է բողոքի ակցիաներ նախաձեռնեն, որպեսզի կանխեն Ադրբեջանում իսլամաֆոբ տերորի դրսևորումները։ Նման բան իսկապես վաղուց կամ երբեք չեմ հիշում, որ լիներ։ Արդյոք Բաքվի ինչին է պայքարի ամենա։ Դե Մոսկվան փորձում է, ինչպես ասացի, նվազեցնել ադրբեջանցիների քաղաքական ազդեցությունը Ռուսաստանում, իսկ Ալիևը օգտագործում է ցանկացած առիթ Մոսկվայի վրա ճնշում գործադրելու համար։ Մինչ այդ հայտնի միջադեպներ օգտագործվում ադրբեջանական ինքնաթիռի հետ, այժմ էլ այս ամենը օգտագործվում է, որպեսզի կարողանա Պուտինի նոր եւ նոր պայմաններ եւ նախապայմաններ առաջադրել, որոնց մեծ մասը վստահ եմ կապ ունի առնվազն անուղակի Հայաստանի հետ։ Ալիևը կարծում է, որ Պուտինը իրեն խաբել է, քանի որ չի կատարել այն, ինչ շարադրված էր եռակողմ համաձայնագրի 9-րդ կետում։ Խոսքը այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին է եւ այսպիսի գործողություններով փորձում է հիմք նախապատրաստել, որպեսզի կարողանա նոր եւ նոր պահանջներ ներկայացնել Պուտինին։ Միաժամանակ դրա շնորհիվ նաեւ օգտագործում է հնարավորությունը նվազեցնելու համար Ռուսաստանի տեղեկատվական ազդեցությունը Ադրբեջանում։ Այսպիսով Ալիևը միաժամանակ իր երկու ազդեցիկ հարևանների հետ խնդիրներ է ստեղծում եւ Ռուսաստանի եւ Իրանի հետ, թե ինչ հետևանքներ դա կարող է ունենալ իր համար, դեռևս պարզ չէ, բայց ակնհայտ է, որ Ռուսաստանը եւս կպատասխանի այս ամենին եւ ռուսաստանյան որոշ տելեգրամ ալիքների տեղեկությունների համաձայն շատ շուտով օրինակ արգելվելու է Ադրբեջանից դեպի Ռուսաստան ալկոհոլային ըմպելիքների հոսքը։ Շնորհակալություն Արտեմ։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք վերադառնանք այլ տեղեկատվությամբ։ Եթերում հեռանկարն է։ Եվրամիության բարձր ներկայացուցիչ Կայա Կալասի այցը Հայաստան նշանավորվեց Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում նոր արձանագրումներով։ Գործնական ինչ նշանակություն կարող են դրանք ունենալ, քննարկեն քաղաքագետ Էդվարդ Անտինյանի հետ։ Շնորհակալություն պարոն Անտինյան մեր հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Անցնենք բուն այցի քննարկմանը, ինչ նշանակություն ունեցավ։ Այն, որ Կայա Կալասը գալիս է Հայաստան, արդեն իսկ նշանակում էր, որ որոշակի բարձր մակարդակի ուղերձ է։ Որն էր այդ ուղերձը, ձեր արձանագրումը որն է։ Նախ ասեմ, որ իմ պատկերացումներով Հայաստանը մեծ ընտրության հնարավորություն չունի։ Այնպես ստացվել է, որ այսօր Եվրամիությունը թերևս մնացել է միակ տարբերակը, որի հետ համագործակցելով նաև կլուծենք անվտանգային խնդիրներ։ Երբ որ ասում են, որ Եվրամիությունը անվտանգային կառույց չէ, այդ ինչ սպասելիքներ ունեք,
կյանքը ցույց տվեց, որ Միացյալ Նահանգների հետ որոշակի հակասության պարագայում Եվրամիությունը սկսեց լավել զինվել, որպեսզի իր անվտանգությունը պահի, երբ որ Միացյալ Նահանգներն ասեց, ես ի վիճակի չեմ պահել, չեմ էլ ցանկանում, եթե դուք ձեր անվտանգությունը չեք պահում։ Իսկ դա նաև բխում էր մեր շահերից։ Ինչի, որովհետև եթե Եվրոպան ստեղծում է անվտանգային մեծ հնարավորություններ, իսկ մենք որտեղ ենք տեսնում մեզ։ Այդ պետք նայենք, չէ՞ մենք։ Այսինքն այս պարագայում Եվրոպան նաև ու պետք չի խաբվել, որ մենակ դա Եվրամիությանն է վերաբերվում, որովհետև Եվրամիությունը մի համակարգ է նաև բյուրոկրատական, դա էլ պետք է հաշվի առնենք, որտեղ կոնսենսուսով որոշումներ են ընդունում եւ այն ու տասնամյակներ է պետք, որ մենք դրա անդամ դառնանք։ Բայց այսօր Եվրամիությունը իր անվտանգության խնդիրները լուծում ավելի ճկուն ձևով։ Կանգնելով Ուկրաինայի թիկունքին դա որպես առիթ սարքելով, դրա մեջ ներգրավված է Կանադան, որ Եվրամիության անդամ չի, Ավստրալիան, որ Անզուսի անդամ է, որի անվտանգությունը Միացյալ Նահանգներն է ապահովում։ Այսինքն այս պարագայում բավական է մենք ասենք, մենք ցանկանում ենք այդ ճանապարհը գնանք, դա արդեն գործ է։ Դա արդեն աշխատանք է։ Պետք չի որ մեզ ասեն, ենթադրենք դու այդ քայլը արեցիր, 10 քանի տարի պետք է անցնի, իսկ տեսնում եք ամեն օր իրավիճակը փոխվում տարածաշրջանում ու աշխարհում։ Այդ պատճառով ստացվում է այնպես, որ Եվրամիության հետ համագործակցությունը մեզ է պետք, որ մենք ավելի նենց առաջանցիկ քայլեր անենք, որովհետև եթե զուտ նայենք այն ինչ որ հիմա կա Կայա Կալասի այցելության, որովհետև դա հենց առաջինքը եղել էր Բաքվում եւ իդեպ դա այդքան էլ լավ չէր ընդունվել պարլամենտականների կողմից Եվրոպայի, թե ոնց հասկանանք, Ադրբեջանը չի մեր գործընկերը, էլի գնացիք գազի հետևից, Հայաստանն է մեր գործընկերը, Հայաստանի հետ ուշացնում եք հանդիպումը գնում Ադրբեջան, բայց միևնույն է նույնիսկ այդ պարագայում մենք նայենք ինչ օրակարգ ունենք։ Խնդիրը նա է, որպեսի մեզ վստահեն, ընդամենը մի ամիս առաջ Սերգեյ Լավրովը Հայաստանում էր, եկավ մի հատ դիտողություններ արեց, դուք այս բանը սխալ եք արել, չէ՞։ Այդ պարագայում Հայաստանի արտգործնախարարն ասեց, մենք Եվրամիության գնալու ոչ օրակարգ ունենք, ոչ էլ բանակցություն ենք վարում։ Նույնիսկ եթե օրենքը ընդունել ենք, դա կապ չունի, գործընթաց մենք չենք սկսում։ Այսինքն սա է հարցը, որ այսօր մենք Ռուսաստանին ասենք մենք քո հետ ենք, գործընթաց չենք սկսում, Կայա Կալասին ասենք չէ քո հետ ենք, այդքան էլ այդպես չի, որ դա մեր վարքագիծը ու դա ներկայացնել որպես բալանսավորված քաղաքականություն, հաստատ դա այդպես չի։ Այսինքն մենք շատ ավելի կարևոր քայլեր պետք է անենք, որպեսզի մեզ վստահեն։ Այստեղ նաև ուրիշ հարցի հետ էլ կապեմ։ Հիմա տեսեք, Իսրայել-Իրան հակամարտություն։ Այդ ժամանակ համակրանքներն ու հակակրանքները պետքա դնես մի կողմ, առաջնորդվեց պետական շահերով։ Թե չէ մեկը կանգնում ասում է Իրանը մեր բարեկամն է, մեկն ասում է մենք ինչ գործ ունենք իրանց հետ, մեկն ասում է Իսրայելը որ վերանա լավ կլինի, մեկն ասում է հին պետությունն է ինչի վերանա, մերպես պետությունն է ցեղասպանություն տեսած։ Դրա համար ճաշակը քաղաքական ու քաղաքագիտական կատեգորիա չի։ Սերը եւ այլ բաները։ Դնեք մի կողմ։ Հիմա բալանսավորման ու բալանսավորված քաղաք։ Այդ մասը ասեմ ուղղակի որ պատկեր։ Երբ որ մենք ասում ենք դատապարտում ենք Իսրայելին եւ պաշտպանում ենք Իրանին, Իսրայելի հետևին կանգնած է Միացյալ Նահանգները, Իսրայելի հետևին կանգնած է նույն Եվրամիությունը։ Եվրամիությունից Ֆրանսիան ասեց, ես նույնիսկ օգնել եմ Իրանի հարվածները չեզոքացնելու։ Գերմանիան անգամ կանգնեց ավելի առաջ գնաց, Ֆրիդրիխ Մերցը ասեց, մեր փոխարեն էր այդ ծանր գործը, այդ կեղտոտ գործը անում Իսրայելը։ Այսինքն, նույնիսկ եթե մենք շատ բաներ չընդունենք պետական քաղաքականության մեջ, մենք դիրքավորվեցինք հակառակ կողմի վրա։ Դրա համար մենք պետք է ապացուցենք, Կայա Կալասի գալը ինքը եկավ ասեց, մենք ձեզ սպասում ենք, բայց մի հատ մենք ցույց տանք, որ մենք էլ գալիս ենք։ Ինչով են գալիս եւ ինչին ենք պատրաստ։ Հիմա նաեւ մեկնարկը տրվեց պաշտպանության եւ անվտանգության հարցերով խորհրդակցությունների։ Այս դեպքում Հայաստանը նկատի ունենալով նաեւ այն ինչ դուք ասացիք, ինչ կարող է ակնկալել, որտեղ են այդ սահմանները պաշտպանության ու անվտանգության համակարգում։ Հիմա այսպես նայենք խնդիրը։ Նախ դա ընդհանրապես կոնսուլտացիաների մասին էր, բայց նույնիսկ այդքանը քիչ չի, որովհետեւ հիմա շատ արագ են դեպքերը զարգանում, եթե մենք դանդաղ սկսենք կոնսուլտացիաների
բայց ավելի ագրեսիվ ձևով պատրաստակամությունից չխոսենք, այլ ուղղակի ասենք, դե տեսնում եք, սկսել ենք հետները բանակցել ինչ քո տարածքում կռիվներ է ալնում եւ այնպես ասենք նաև Իրանի պատերազմը եթե ավարտվել է, դիվանագիտական հետևանքները չեն ավարտվել, շարունակում են։ Փոխադարձ սպառնալիքներ ա գալի Միացյալ Նահանգներ, Իսրայել, Իրանն էլ տակ չի մնում, նա էլ հակառակ կողմին է ասում, դե տեսեք ես ինչ կանեմ։ Այսինքն դա չի կարող մեր վրա ազդել, եթե պատերազմը մեր դաշտ չի մտել, բայց դիվանագիտական հետևանքները մեր դաշտ մտել է, որովհետև բախտորոշ պահին մենք մեզ ոնց պահեցինք։ Դրա համար Եվրոպայի հետ կապված մենք խնդիր ունենք։ Բարեբախտաբար Ֆրանսիան մեծ բարեկամ պետություն է, որ շատ ավելի հեշտ է հետը աշխատել եւ ինքը ասենք լոկոմոտիվի դեր է խաղում այսօր Եվրամիությունում եւ այն ծավալի խնդիրներ ա լուծում, որ ավելին է, քան եվրոպական անվտանգությունը։ Այսինքն որտեղ շատ հարցերում նույնիսկ իրանք ստիպում են օրակարգ փոխի Միացյալ Նահանգները եւ մեզ համար շատ հարմար է, որ դա Ֆրանսիան է, բայց Գերմանիան ասես կրնկակող գալիս է ու անցնելու է Ֆրանսիային, որտեղ եւ նրա համախառն ներքին արդյունքն է բարձր Ֆրանսիայից եւ բնակչության թիվն է բարձր եւ իրանք տենչում են զինվեն, որտեղ իրանք չեն վստահում, չէ, ասում են երկու համաշխարհային պատերազմ ենք, տեսեք ձեր բնավորությունը գիտենք։ Հիմա Եվրոպան է խնդրում, որ իրանք զինվեն։ Այսինքն այս պարագայում մենք խնդիր ունենք Եվրոպայի հետ աշխատելու, որտեղ այսպեսն է, մենք Ամերիկայի օրակարգում տեղավորվել ենք, ուրա։ Ձեզ ենք հարցնում։ Հիմա նայեք, մենք Ամերիկայի օրակարգում չկանք։ Ամերիկան եթե ուժի դիրքից խոսում է, ավելի լավ գործընկերներ ունենամ ուժեղ, որոնց միջոցով աշխատեմ, դա իր համար Թուրքիան է, որքանով է դա մեզ ձեռնտու։ Ամերիկան ողջունեց, երբ որ 11 օրում Թուրքիան վերցրեց Սիրիան։ Անկամ ասեց, որ իմ ընկերն է, շատ լավ է, Էրդողանը 2000 տարվա Սիրիան մի քանի օրում վերցրեց։ Բայց դա մեզ պիտի ոգևորի, թե անհանգստացնի, եթե գործընկեր, այսինքն եթե մենք ուղիղ չաշխատենք Միացյալ Նահանգների հետ, ուղիղ չաշխատենք Եվրոպայի հետ, Եվրոպան էլ չդժգոհեց, որ Սիրիան վերցրեց Թուրքիան։ Այսինքն այդ հարցում մենք չենք կարող մեղադրենք Ամերիկային կամ Եվրոպային, ասենք, չհասկացանք, բայց ձեր գործընկերը ո՞նց է Թուրքիան։ Բա դու ասма դու եթե մենք ուղիղ աշխատենք իրանց հետ, լինենք գործընկեր, մեզ չի վախեցնի Թուրքիայի հետ իրանց մոդիկությունը, որտեղ մենք էլ ենք գործընկեր, իրանք էլ։ Հիմա Եվրոպայամիությունը, Եվրոմիությունը երկրներ կան լավ են իրար հետ։ Ինչա վախացնում է, որ մեկն է ետել են լավ միություն։ Բայց եթե մենք գործընկեր չենք, իրանք արդեն տեսնեն ուժի բաժանման հարցում Թուրքիային գործընկեր տեսնեն, այդ դա մեզ համար խնդիր է, որովհետև այսօր մենք տեսնում ենք Ադրբեջանը ոնց է ընդգծված սրում հարաբերությունները Ռուսաստանի, նույնիսկ արհեստական է սրում։ Այդ կարգի կոնֆլիկտներ, հանցագործություններ եւ այլ ամեն օր ալնում Ռուսաստանում։ Ռուսաստանի պես երկրում հանցագործությունը մի բարդ բան է, կամ էլ ազգային պատկանելությամբ կլանները մի տարօրինակ բան է, ինչի հատուկ ընդգծված սրվեց, որտեղ մեր տարածաշրջանում իրավիճակը փոխվում, Ադրբեջանը կողմնորոշվեց, Իսրայել, Ամերիկա։ Այս է հարցը, որ մենք պետք է կարողանանք հասկանանք մեր շուրջի ինչա կատարում։ Հիմա գործընկերությունը Եվրամիության հետ դեռ 90-ականների վերջից է եւ դրանք ընթացքում փոփոխության է ենթարկվել։ Հիմա նոր օրակարգը, որի մասին նաեւ երեք ասվեց, հա, ավարտվել են բանակցությունները նոր օրակարգի գործընկերության օրակարգի վերաբերյալ։ Սա ինչ պետք է ենթադրի, ինչ նոր իրողություններն են սրա վրա ազդելու։ Ի վերջո դուք ասացիք, որ ամեն օր մի բան փոխվում է։ Եվրոպայի դիրքավորումը ինչպիսին է այս տարածաշրջանում լինելու։ Այսպիսի խնդիր պետք է տեսնենք, որովհետև եթե մենք չհստակեցնենք մեր քայլերը, պետք չի տպավորություն նախ գերագնահատենք Եվրոպայի աջակցությունը եւ մարդկանց թյուրիմացության մեջ գցենք, ասեն, էս էլ ձեր Եվրոպան, բացի դրանից էլ այդ ընդառաջ զրույցները գործնական հնարավորություն չստեղծի, էլի մարդիկ հիասթափվելու են, որտեղ տեսնենք ինչն է խնդիրը։ Մենք Եվրոպայի հետ երբ որ ասում ենք խորանում ենք, ընդլայնվում ենք, չէ, գալիս ենք մի հատ պատի ենք դեմ առնում, որն է դա։ Մենք ԵԱՏՄ անդամ ենք, ԵԱՏՄ անդամ լինելով նոր մենք որոշել ենք ինչ չափով կարող ենք Եվրամիության հետ ինտեգրվել։ Այսինքն երբ որ դու դարձել ես մաքսային միության անդամ, ինչը որ չի հակասել դրան, դա ստորագրել ես Եվրամիության հետ համապարփակ ընդլայնված գործընկերությունը։ Բայց երբ որ դու 2015 թվականին լինում ես ԵԱՏՄ անդամ, 17 թվականին ստորագրում ես, պարտավորություններ ես ստանձնում, հետո 2015 թվականից մինչև 2025 թվական ամեն օր խորանում ես ԵԱՏՄ-ի մեջ,
ու ինտեգրվում ես, դա նշանակում է դու նույնիսկ չես կարող կատարել այն պարտավորությունները, որը 2017-ին է ստանձնել, որովհետև դու անընդհատ գնում ես առաջ։ Այն որ հիմա Ստեփան չեն կարողանում կատարել, այդ դա է պատճառը, որ ոչ միայն դա պատը, այդ պատը դեպի քեզ է գալիս։ Այսինքն դու անդադ հետ ես քաշում Եվրոպայից։ Քո խոսքերը շատ լավ են հնչում, որ գալիս ենք դեպի ձեզ, քո գործերը, որովհետև այսօր ինչի է Լավրովը կանգնում, ասում կողմնորոշվեք։ Այսօր Հայաստանն ասել է, ես Եվրամիություն չեմ գնում։ Ինչ են բա իրանք տենց հուզված, նորից Լավրովն ասում, որոշեք հիմա որտեղ եք դուք, մենք չենք թողի, որ դուք դանդաղ գնաք, հետո վերջի պահին որոշեք, մեզ հետ եք թե իրանց հետ։ Եթե դուք միտք ունեք ուրիշ տեղ գնալու, այսօր ասեք։ Այսինքն սա ինչ է նշանակում, որ մենք ստիպված ենք լինելու, այսօր ասենք, ոչ թե ասենք Եվրամիության անդամակցությունը կարող 20 տարի հետո լինի, կհասնենք վերջի օրը կասենք, ոչ, ասում է այսօր կողմնորոշվի, դու չես կարող զուգահեռաբար զարգանաս։ Ու պատահական չի, մի բան էլ ասեմ, տեսեք, Թուրքիան մաքսային միության անդամ է Եվրամիության։ Ազատ առևտուր։ Բացում է Եվրամիությունը տնտեսական կառույց է։ Գործը ընդհանրապես տնտեսությունն է, ինչ քաղաքական կառույց։ Բա Թուրքիան ինչի է իրան կոտորում Եվրամիության անդամ դառնա, եթե արդեն մաքսային միության անդամ է։ Որտեղ ինքը ուզում է այդ քաղաքական համակարգի անդամ լինի, այդ համակեցության անդամ լինի, որն էլ չեն վստահում։ Բայց հիմա այդքան էլ չի ձգտում։ Մի ժամանակ իսկապես ձգտում էր, նույնիսկ քայլերն էին շատ առաջ, բայց Թուրքիան հիմա այդքան էլ չի ձգտում դեպի Եվրամիություն։ Իրան չեն վստահում։ Վերջերս էլ ինքը ասեց։ Այն ժամանակ էլ չէին կարծես թե վստահում։ Վերջերս էլ ասեց, եթե Ամերիկայի հետ խնդիր ունեք, ես գամ դառնամ մտածելով, որ Եվրոպան հիմա թույլ է իր կարիքն ունի, ասին շնորհակալություն, անվտանգային առումով էլ առաջարկեց, ՆԱՏՕ-ի ամենահզոր բանակն ունեմ այստեղ, ես ձեզ օգնեմ, ասին շնորհակալություն, իրանք Թուրքիային չեն վստահում Եվրոպայում, իրանք Թուրքիային գործընկեր ճանաչում են մեր տարածաշրջանում, իսկ դա արդեն մեծ ձեռնտու չի։ Պարոն Անտոնյան, երբ որ խոսեցիք ԳԱՏՄ-ի եւ Եվրամիության այս հակադրության մասին, հա, ըստ էության, հիմա այս նոր օրակարգը, որը Եվրամիության հետ Հայաստանը ըստ էության բանակցություններն ավարտել է եւ առաջ է մղում, արդյոք սա նշանակում է մեկ քայլ առաջ այդ ԳԱՏՄ-ից դեպի Եվրամիություն ընթացքի։ Մեկ քայլ առաջ նույնիսկ փաստաթղթով եթե անես, գործնական քայլ չես կարող անես, որովհետեւ գործնական քայլը հետ ես գալի, առաջ չես գնում։ Սա է հարցը, որովհետև հնարավոր չի ասել մենք էներգետիկ անվտանգության հետ կապված ԵԱՏՄ-ի ինտեգրացիայի խնդիր ենք լուծում, վառելիքաէներգետիկ ռեսուրսների հետ կապված հարցեր ենք լուծում, խորանում, մեկ էլ ասում ենք Եվրամիության հետ լրիվ այլ որակի հարաբերության ենք եկել, որովհետև եթե երկուսը լիներ առանձին մենք անդամ չլինեինք, երկու համակարգերը մենք միջանցքում լինեինք, պատոհանով երկուսի հետ շփվեինք։ Նորմալ արտոնյալ ռեժիմ տային աշխատեինք, այդ ուրիշ է։ Բայց եթե դու արդեն մի համակարգի անդամ ես, ցանկացած քայլ Եվրոպայի ուղղությամբ հենց հակասեց պետք է որոշես։ Այսինքն մենք ավելի շուտ ենք պարտադրված թեկուզ հայտարարենք, որ մենք քայլ ենք անում, այլ ոչ թե ասենք, դե լավ, դե հիմա եթե ասենք Ռուսաստանի հետ խնդիր կունենանք։ Հիմա եթե Ռուսաստանի հետ խնդիր ես ունենում, Եվրոպան էլ քեզ չի ընդունում, իր վրա չի վերցնում քո բեռը, որովհետև դու Ռուսաստանից եթե դուրս ես գալի, ինքը պարտավորվի, քեզ աջակցի, որ դու խնդիր չունենաս, քո ապրանքներն արտահանում, չէ՞ որ մեր ապրանքը մրցունակ չի եվրոպական շուկայում։ Այդ դեպքում ստիպված ես լում ինչ անես, Ռուսաստանի դուռը փակում ես, Թուրքիային է բացում։ Բայց դա է մեզ անհանգստացնում, որ այդ Թուրքիայի բացած դուռը չի անհանգստացնում Ամերիկային, Եվրոպային, անհանգստացնում է մեզ, Հայաստանի քաղաքացիներին։ Հիմա անդրադառնալով Կայա Կալասի այցին նաև Ադրբեջան, այնտեղ ինչ ուղերձներ հնչեցին։ Այն ինչ որ խոսում է խաղաղության հետ կապված, լավ է հնչում։ Այ որ խաղաղություն լի ճանապարհները կբացվեն։ Բայց երբ որ իրանք խոսում են ճանապարհները բացվելու հետ կապված, հատկապես որ իրանք հասկանում են Զանգեզուրի միջանցք ասելով, որ այդ բառը միշտ հասկանում են որպես տարածքային պահանջ Հայաստանի նկատմամբ։ Կարևոր չէ թե բառը ինչ կասես։ Կոմունիկացիան բացեցի, ռեսարի, դա երկրորդական է։ Հայաստան ինչին է համաձայնվել։ Հայաստանն ասել է համաձայն եմ անխոչնդոտ ճանապարհ տամ, բայց իմ ինքնիշխանության ներքո։ Հա, տարածքի իմ ինքնիշխանության, բայց նույնիսկ վերահսկողությունը կատարեմ սկաներներով, սկի քու բեռը չկանգնի, գա անցնի, սկի ժամանակ չկորցնեք։ Ադրբեջանը դրան համաձայն չի։ Ասում նույնիսկ դրան համաձայն չէ։ Պետք է վերահսկողությունը չլինի Հայաստանի ձեռքին նույնիսկ սկաներներով։ Այդ դեպքում ինչ է առաջանում։ Հայաստանը ուղիներ է որոնում։ Հանձնել Ռուսաստանին նշանակում է վաղը հանձնելու ես նաև տարածքը։ Հենց Ռուսաստանը մտավ վերահսկողության, սկուտերի վրա այդ մասը հանձնելու է Ադրբեջանին։ Կամ պաշտպանելու է իր վերահսկողությունը, լա տեսեք ինչ խաչմերուկի վրա Ռուսաստանը վերահսկողություն կունենա։ Հայաստանը եթե կոմպրոմիսի գնաց, ինչ պետք է անի։ Պետք է ասի նենց քայլ անեմ, որը որ ձեռնտու լինի նաև Ադրբեջանի, որտեղ Ադրբեջանը չի համաձայնվում հիմա։ Իսկ ով է դա։
դա Եվրոպան է, դա Միացյալ Նահանգներն է, բայց որպեսզի նաև Ադրբեջանը համաձայնվի Թուրքիայի հովանու ներքո, այն ինչը որ մեզ համար մտահոգի չէ, որտեվ Թուրքիան, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, մեզ չպետք է մտահոգի, որ Թուրքիան խոսում է մեծ Թուրանի մասին, ճանապարհ են ուզում թող գնան, չէ, մեծ Թուրանն ու ճանապարհը տարբեր բաներ են, որտեղ եթե ինքը ուզում է իր Թուրանը վերականգնի, իր Թուրանը բացում տեսնում ես Հայաստանն այդտեղ չկար։ Այսինքն եթե ինքը Թուրանը պատկերացնում, մեզ չի պատկերացնում։ Դա ինքը եթե ճանապարհ պատկերացներ, ինքը անունը Թուրան չէր դնի։ Դրա համար մենք պետք է մտածենք, իսկ իրանք մեզանից ինչ են ուզում, ոչ թե սիրտներս բացենք իրանց առաջ, այլ նաև հասկանանք, որ մենք պետք է ունենանք մեր անվտանգության բարձիկները հարաբերվելու հետ, որտեղ մենք չենք վստահում։ Եվ այս դեպքում Եվրամիությունը այդ անվտանգության բարձիկներից մեկն է, ինչպես Առաջինը, եթե օբյեկտիվորեն նայենք, առաջինը։ Իհարկե ես ոչ թե համարում եմ որպես վերլուծություն, այլ համարում եմ երազանք, որ երբեք Եվրոպան ու Ամերիկայի Միացյալ Նահանգները հակասություններ չունենան, իրանք մենք հավաքական արևմուտք ասենք ու հասկանանք երկուսը միասին։ Շնորհակալություն պարոն Անտինյան, ես հիշեցնեմ իմ զրուցակիցը քաղաքագետ Էդվարդ Անտինյանն էր։ Հայաստանում հեռահաղորդակցության առաջատար օպերատորը այսօր նշել է իր գործունեության 20-ամյակը։ Ավելին տեսանյութում։ Viva-ի առաջին զանգը կատարվեց հենց այս հեռախոսով 2005 թվականի հուլիսի 1-ին։ Ընկերությունն այսօր արդեն դարձավ 20 տարեկան։ Viva-ի հիմնադրման օրվա առիթով տոնական մթնոլորտում անդրադարձ կատարվեց անցած 2 տասնամյակի հաջողություններին, ներկայացվեցին ընկերության ռազմավարական տեսլականն ու ապագայի հավակնոտ ծրագրերը։ Հանդիսավոր միջոցառմանը ներկա էին վարչապետ Նիկոլ Փաշինյանը, կառավարության անդամներ, ոլորտը կարգավորող մարմինների ներկայացուցիչներ, ընկերության աշխատակիցներ ու գործընկերներ։ Այս ընթացքում ընկերության ցանցին միացել է 2.3 միլիոն հաճախորդ, որոնցից 80%-ն օգտագործում է բջջային ինտերնետ։ Viva-ն դարձել է երկրի թվային վերափոխման հիմնական շարժիչ ուժը։ Կոնստանտին Սոկոլովի խոսքով Viva-ն ոչ միայն զարգացնում է տեխնոլոգիական ենթակառուցվածքները, այլև ակտիվորեն ներդրումներ է կատարում սոցիալական նախաձեռնություններում։ Հաջորդ 3 տարիների ընթացքում էլ Viva-ն նախատեսում է 5G ցանցի եւ անպային ենթակառուցվածքների զարգացման համար ներդնել շուրջ $150 միլիոն։ Մեր առաքելությունը մնում է անփոփոխ ստեղծել առաջընթաց եւ նոր հնարավորություններ Հայաստանի յուրաքանչյուր բնակչի համար։ Viva-ն մի ընկերություն է, որ կրում է հանրային պատասխանատվություն։ Նախատեսում ենք ներդրումներ անել ֆիքսված ինտերնետի ոլորտում։ Այս կերպ ըստ Տիգրան Գասպարյանի ընկերությունը պատասխանատվություն է վերցնում երկրի թվային ապագայի համար եւ վստահորեն շարժվում է առաջ։ Viva-ն հայաստանյան շուկա մուտք գործելով փաստորեն ապացուցեց, որ այն կարող է լինել մատչելի, այն կարող է լինել ավելի որակով, այն կարող է լինել հասանելի յուրաքանչյուր մարդու համար։ Viva-ի գլխավոր տնօրենը ներկայացրեց կառավարման ճկուն համակարգերի դերը կայուն առաջընթացի հարցում, կարևորելով այն, որ տարիների ընթացքում Viva-ի կայուն զարգացումն աճի հնարավորություններ է ստեղծել հասարակական ու մասնավոր ոլորտի շատ կազմակերպությունների համար։ Viva-ն կորպորատիվ կառավարման եւ բիզնես նախագծերի արդյունավետ համակարգերի ներդրման մոդել է։ Յուրաքանչյուր հաջողության ետևում կանգնած են մարդիկ, Viva ընտանիքի 9 նոր անդամներ, նվիրված, պատվախնդիր, փորձաշատ ու նորարար։ Արմեն Ավետիսյանի խոսքով Հայաստանը քայլում է համաշխարհային զարգացումներին համընթաց, շնորհիվ երկրում նորարարությունների շարունակական ներդրման, եւ այդ գործընթացում Viva-ն մեծ դեր ունի։ Շնորհակալ ենք մեր բաժանորդներին 20 տարվա այս ուղին մեզ հետ անցնելու եւ մեզ վստահելու համար։ Միջոցառման ընթացքում պարգևատրվեցին Viva-ի 20 տարվա աշխատակիցները, որոնք զգալի ներդրում են ունեցել ընկերության կայացման գործում։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Այսօր այսքանն էր, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, բարի գիշեր։